եւ հեշտական իմ գնումը կրկին այս շաբաթվա ընտիրած պրոդաժա բաժնից 86042 արտիկուլով խալաթ տրիկոտաժնի ռազմերը S, բայց ինքը թվերով 44-ն էր, այսինքն ես մտածում էի գուցե փոքր լինի, որովհետև իմ ռազմերը M-ն է, բայց քանի որ կողքը տեսա, որ թվայինով 44-ն է, ուրեմն ինքը իմն է, սերի մելանժ գինն է վերցրել, իհարկե խալաթի տեսքը հաստատ լավ չի երևա հագուստի վրայից, բայց փորձեմ մի հատ հագնեմ, մոտավոր դուք պատկերացնեք, փափկությունը աննկարագրելի է, ես իրեն տեսել էի բնականից, լսեք շոտ հովեսին փափուկ է, ուղղակի տան մեջը որպես տնային հագուստը ես չեմ հագնում, ավելի նախընտրում եմ սպորտային շալվար եւ վերջ, իսկ սա շատ հարմար է, լսեք